Աճարկուտում Նիկոլ Փաշինյանի տիկին Աննա Հակոբյանը հայտարարեց, թե 44-օրյա պատերազմում մենք ունեցել ենք 11000 դասալիկ, կամավոր, զինվորական եւ այլն։ Նման հայտարարություն արել էր նաեւ Ադրբեջանի նախագահը։ ՀԱԿ փոխնախագահ Լևոն Զուրաբյանը գալայի հետ զրույցում անդրադառնալով 11000 դասալիկ ունենալու վերաբերյալ Փաշինյանի տիկնոջ հայտարարությանը, հարցադրում է անում, որտեղից է վերցված այդ թիվը։ Երբ որ 11000 թիվ է տրվում դասալիքների, դա ինչ թիվ է։ Դա մեր զինկոմիսարիատների թվերն են, թե մեր վիճակագրությունն է, որը սկզբից հասել է Ալիևին, հետո նոր Փաշինյանին, հետո Աննա Հակոբյանին։ Այս հարցն էլ է պետք վերլուծել։ Ինչու է ընտանիքը կամ Փաշինյանի թիմը, Աննա Հակոբյանն ըստ էության իր թիմի անդամ է, հնչեցնում Իլհամ Ալիևի դրույթները։ Մենք Մյունխենում էլ դա տեսանք, Փաշինյանն իրեն պահում էր մեղավորի պես, Ալիևն իրեն մեղադրեց Արցախն օկուպացնելու համար, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը չկատարելու համար եւ Նիկոլ Փաշինյանը դրան չարձագանքեց։ Արձագանքեց այս կերպ. «Լավ, հիմա ինչ անենք, վրեժ ենք մեզնից առնում»։ Այսինքն ինքը ենթատեքստով ընդունեց, որ Հայաստանը մեղավոր է եղել այս ամեն ինչի համար, ներեք մեզ։ Փաշինյանը եւ իր պրոպագանդան լրիվ ընդունել է Ադրբեջանի եւ Ադրբեջանի նախագահի քարոզչական դիրքորոշումները, ասաց Լևոն Զուրաբյանը գալայի կարևորի մասին հաղորդման շրջանակներում։ ՀԱԿ փոխնախագահը նաեւ հավելում է. Փաշինյանը սեփական ընտանիքին լծել է քարոզչական գործին։ Սա անընդունելի բան է, ոչ միտեղ սա չի կիրառվել։ Նորմալ որևէ երկրում առաջին տիկինը հնարավորինս քաղաքականությունից դուրս է մնում։ Բայց Նիկոլ Փաշինյանն այդ սահմանն էլ է անցել եւ լծել է իր ընտանիքին քարոզչությանը։ Սա անընդունելի բան է, ինչպիսին էլ որ այդ քարոզչությունը լիներ։ Եվ երկրորդը, սա ինչ քարոզչություն է։ Ըստ էության Նիկոլ Փաշինյանն ուղիղ անում է այն, ինչ արեց Հիտլերը։ Տեսնելով Գերմանիայի պարտությունը, ասաց. «Լավ, ուրեմն այս ժողովուրդը արժանի չէր հաղթանակի»։ Սեփական սխալների պատճառով ներքաշելով Հայաստանն այս պարտությունների հորձանուտ, ինքը հիմա փորձում է մեղքը բարթել ժողովրդի վրա։ Ինչ է ենթատեքստը 11000 դասալիքի վերաբերյալ հայտարարության, որ «Էսին ժողովուրդ եք դուք, եթե դուք փախնում եք, մենք ոնց կարող էինք այս պատերազմում հաղթել»։ Մենք չենք մեղավոր, դուք եք մեղավոր։ Ամբողջ ենթատեքստը սա է։ Նիկոլ Փաշինյանն այլևս քաղաքականությամբ չի զբաղվում, նա զբաղվում է իր կատարած ճակատագրական սխալների մեղքը բարթելով բոլորի վրա։ Ընդ որում սկզբում նախկինների վրա էր բարթում, հետո անցավ բանակին, հիմա էլ անցել է ժողովրդին։ Այնպիսի տպավորություն է ձևավորվում, որ այս պահին տեղի է ունենում անաղմուկ եւ անհանձնաժողով դելիմիտացիա, դեմարկացիա համապատասխան ուժային կառույցների կողմից եւ Ռուսաստանի մոդերատորությամբ, գալայի հետ զրույցում կարծիք հայտնեց Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանը։ Անդրադառնալով Փաշինյանի Հայաստանի Հանրապետության կառավարության նիստում արած հայտարարությանը, թե Սյունիքում 12 կիլոմետրից 7 կիլոմետրում տեղակայման կետերը հստակեցված են, 5 կիլոմետրի վերաբերյալ աշխատանքները շարունակվում են, Նորիկյանը նշեց. «Սրտաճմլիկ հայտարարությունների փոխարեն պետք է ազնվորեն ժողովրդին ներկայացնել, վերջին օրերին Հայաստանի Հանրապետությունը տարածքային կորուստներ ունեցել է թե ոչ։ Տեղ գյուղում տեղի ունեցող գործընթացների արդյունքում Հայաստանի Հանրապետության տարածքից զավթվել է թե ոչ»։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստին նորից անդրադարձել է Հայաստանը Լաչինի միջանցքին կապող նոր Կոռնիձոր տեղ ավտոճանապարհին։ Նա նշել է, որ շահագործման հանձնելու բերումով տեղի է ունենալու դեպի Լաչինի միջանցք երթուղու փոփոխություն, ինչի արդյունքում Հայաստան-Ադրբեջան սահմանի մոտ 12 կիլոմետրանոց հատվածի պահպանությունը պիտի ստանձնեն Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերը։ Պատճառը վարչապետի խոսքով այն է, որ մինչ այդ սահմանի նշված հատվածի անմիջական պահպանություն չէր իրականացվում ոչ Հայաստանի, ոչ Ադրբեջանի կողմից նախորդ տարի ձեռք բերված պայմանավորվածության համաձայն Լաչինի միջանցքի ժամանակավոր երթուղին ապահովելու համար։ Եվ ահա սահմանի անմիջական պահպանության ստանձնման ժամանակ, ինչպես հայտնի է, որոշակի խնդիրներ են առաջացել, ինչի մասին տեղեկացրել էր Ազգային անվտանգության ծառայությունն ընդգծելով, որ երկու կողմերի տեղակայման ընթացքում ի հայտ են եկել քարտեզների տարընթերցումներ։ Որոշ տեղերում ըստ հայկական կողմի մեր գնահատականի ադրբեջանական կողմը դիրքավորվել էր եւ ինժեներական աշխատանքներ էր իրականացրել սահմանից 100-ից 300 մետր առաջ Հայաստանի տարածքում։ Դրանից հետո պայմանավորվածություն էր ձեռք բերվել, որ երկու կողմերի քարտեզագիրները ճշգրտեն իրավիճակը։ Այս ընթացքում սահմանապահների տեղակայման կետերի ճշգրտման ուղղությամբ աշխատանքներ են տարվել և իրավիճակը որոշակիորեն բարելավվել է։ Մասնավորապես 12 կիլոմետրից 7 կիլոմետրում տեղակայման կետերը հստակեցված են։ 5 կիլոմետրի վերաբերյալ աշխատանքները շարունակվում են, ասել է վարչապետը։ Քարտեզագետ, աշխարհագրագետ Ռուբեն Գալիչյանն առաջին լրատվականի հետ զրույցում նշեց, որ 12 կիլոմետր ճանապարհը, որը կառուցված է, Հայաստանի տարածքի մեջ է կառուցված։ Դրա վրա որտեղ են ուզում սահմանապահ դնել, չգիտեմ եւ առհասարակ ես չեմ հասկանում, թե ինչի մասին է խոսքը։ Քարտեզագիրները դիտարկում են Հայաստանի Հանրապետության ներքին սահմաններն Ադրբեջանի հետ, բայց դրանք կան թղթի վրա։ Խորհրդային շտաբի գծած քարտեզներն են, դրանք գոյություն ունեն, այն ունի պաշտպանության նախարարությունը, ունեն նաև ադրբեջանցիները։ Եթե ասում ենք ադրբեջանցիները տեղի մոտ առաջ են եկել, հայկական տարածք են գրավել, ապա պետք է նրանք հետ գնան։ Թե ինչպես պետք է հետ գնան, կանեն, թե չէ, դա այլ խնդիրն է։ Ճանապարհը կառուցվել է, այն աշխատում է, կարող եք Գորիսից գնալ այդ ճանապարհով, կամրջով մտնել մինչև Արցախի մոտերը, բայց երբ փորձեք հասնել Շուշիի մոտ, այն արդեն փակ է, ասաց նա։ Հարցին, թե արդյոք քարտեզագիրներին վկայակոչելով վարչապետը չի ակնարկում, որ արդեն իսկ սահմանագծման և սահմանազատման աշխատանքներն իրականացվել են, Գալիչյանը նշեց, որ սա սահմանազատում և սահմանագծում չէ։ Սա հիշեցում է, որ Ադրբեջանը մտել է մեր տարածք, իսկ թե քարտեզագիրները որտեղ ինչ են անում, ես տեղյակ չեմ։ Սահմանը գծված է Խորհրդային Միության գլխավոր շտաբով և 1991 թվականին վավերացված Հայաստանի և Ադրբեջանի կողմից։ Իսկ եթե ուզում են նոր ճանապարհ կառուցել, ինչպես գծել քարտեզի վրա, սա մեր ներքին խնդիրն է, քանի որ այդ ճանապարհը Հայաստանի Հանրապետության տարածքով է անցնում։ Նա նշեց, որ ոլորապտույտ այդ ճանապարհն իջնում է Աղավնո գետից Զոր։ Ինձ համար պարզ չէ, թե ինչի վրա են աշխատում քարտեզագիրները, քանի որ ճանապարհը սահմանի վրա չէ, սահմանը կամուրջի բերանն է, ասաց նա։